Թանգարանային գիշեր միջոցառումների շրջանակում Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտում բացվել է Ռուսաստանի հայկական եկեղեցիների խորագրով ցուցահանդես։ Լուսանկարները հայ և ռուս ժողովուրդների պատմական ընդհանրության ու հոգևոր կապի մասին են պատմում։ Ցուցահանդեսը նվիրված է Նոր Նախիջևանի և Ռուսաստանի թեմի հիմնադրման 300-ամյակին։ 1717 թվականին ամենայն հայոց կաթողիկոս Աստվածատուր համադանցու օրոք ռուսական կայսրության Աստրախան քաղաքում կազմավորվում է ռուսահայոց առաջին թեմը։ Նորաստեղծ թեմի կազմում ընդգրկվում են ռուսական կայսրության տարածքում գտնվող բոլոր հայկական եկեղեցիները։ Թեմի առաջնորդ է նշանակվում Ստեփանոս արքեպիսկոպոս Գաղատացին։ 1780 թվականին թեմը անվանափոխվում է։ Նոր Նախիջևանի թեմը սկզբնավորման առաջին տարիներին ենթարկվում էր Գանձասարի աթոռին։ 18-րդ դարի վերջում Սիմոն Երևանցի կաթողիկոսի ջանքերով և Եկատերինե II կայսրուհու կարգադրությամբ թեմն անցնում է Սուրբ Էջմիածնի կառավարման ներքո։ 1839 Նիկոլայ I-ի հրամանով թեմը վերակազմավորվում է Նոր Նախիջևանի և Բեսարաբիայի, միավորելով Արևմտյան և Հարավ-Արևմտյան Ռուսաստանի, Նոր Նախիջևանի, Ղրիմի, Բեսարաբիայի հայկական ծխական համայնքները։ 1917-ին Ռուսաստանում արդեն գործում էր մոտ 80 եկեղեցի և 3 վանք։ Խորհրդային Ռուսաստանում գործում էին 2 հայկական թեմ՝ Նոր Նախիջևանի և Հյուսիսային Կովկասի և Աստրախանի։ 1966 թվականին Վազգեն առաջին կաթողիկոսի կոնդակով կազմավորվում է ներկայիս Նոր Նախիջևանի և Ռուսաստանի թեմը։ Ցուցահանդեսը, որ այսօր բացվեց, տրամաբանական շարունակությունն է 2014 թվականին մեր թանգարանում բացված ցուցահանդեսի, որը կրում էր «Ռուսական Հայաստան, Հայկական Ռուսաստան» խորագիրը և նվիրված էր հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Դա ֆոտոմրցույթ էր, պրոֆեսիոնալ և ոչ պրոֆեսիոնալ լուսանկարիչները մեր երկրի ու Հայաստանի տարբեր անկյուններում արձանագրում էին հոգևոր կյանքին առնչվող կադրեր։ Մինչև 90-ականները թեմն ուներ ընդամենը 7 եկեղեցի Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում, Արմավիրում, Դոնի Ռոստովում, Չալդրում, Վլադիկովկասում։ Այսօր Ռուսաստանում ավելի քան 80 հայկական եկեղեցի կա, որից 41-ը գործող։ Ռուսաստանի շատ քաղաքներում, եթե անգամ չկան եկեղեցիներ, անպայման խաչքարեր են կանգնեցվում։ Ես արդեն սովորել եմ այն երևույթին, որ անգամ հեռավոր Սիբիրում հայտնաբերում եմ խաչքար, որը մեծ հարգանքի ու խոնարհման է արժանանում քաղաքի բնակիչների կողմից։ Լուսանկարներում հայկական եկեղեցիներն են, ծեսերն ու կենցաղը, եկեղեցական համայնքների առօրյա կյանքը։ Պետրոս առաջինի գահակալության օրոք հայերին թույլատրվել է Ռուսաստանում ունենալ եկեղեցիներ ու հոգևորականություն։ Եկատերինա II կայսրուհու 1762 թվականի մանիֆեստում կարգադրված էր հայերին թույլատրել կառուցել եկեղեցիներ, ոստիկանությունից վերցնելով ազատ տարածքներ։ Ճարտարապետ Ֆելտենի նախագծով Պետերբուրգի Նևսկի պողոտայում 1780-ին կառուցվում է Սուրբ Եկատերինա եկեղեցին, որին կից գործում է դպրոց ու տպարան։ 1797 թվականին Վասիլևսկի կղզում Սմոլենսկոյի հայկական գերեզմանատնից ոչ հեռու կառուցվում է նաև Սուրբ Հարություն եկեղեցին։ 1917 թվականի հոկտեմբերյան հեղափոխությունից հետո եկեղեցիները փակվում են։ Առանձնահատուկ տեղ են գրավում Պետերբուրգի եկեղեցական կյանքն արտացոլող լուսանկարները։ Պետերբուրգում ապրում է մոտավորապես 300,000 հայ, որոնք միավորված են 2 հայկական եկեղեցիների շուրջ։ Մեր թանգարանն էլ հաճախ մշակութային միջոցառումներ է կազմակերպում հայոց թեմի հետ։ Նիժնի Նովգորոդն է։ Ուշադրություն դարձրեք, ուղափար եկեղեցին անմիջապես կառուցված է հայ առաքելական եկեղեցու կողքին, այնպես ինչպես մեր ժողովուրդներն են 100-ամյակների ընթացքում սերտ կապված եղել։ Հեղինակն այդպես էլ անվանել է Հավերժ Եղբայրներ։ Եվս մի հետաքրքիր լուսանկար, Նյուկդի հայկական եկեղեցին է, պատմական ժամանակաշրջանում մատուրը բազմիցս վերականգնվել է, ներկայումս այն նորոգվում է Դերբենտի և Մախաչկալայի հայկական համայնքների, նաև տեղի մուսուլմանների միջոցներով։ Բավական արտասովոր երևույթ է մեր օրերի համար։ Ղրիմի հայկական հուշարձաններին նվիրված աշխատանքները առանձին բաժնով են ներկայացված։ Սուրբ Խաչ վանքն է, որ 100-ամյակների ընթացքում եղել է Ղրիմի հայերի հոգևոր խոշորագույն կենտրոններից մեկը։ Յալթայի Սուրբ Ռիփսիմեի եկեղեցու պատկերազարդումների հեղինակը ականավոր գեղանկարիչ Վարդգես Սուրենյանցն է։ Նկարիչը չի կարողացել ավարտին հասցնել որմնանկարները։ Սուրենյանցը թաղված է այս եկեղեցու բակում։
Ղրիմի հնագույն եկեղեցիներից Սուրբ Սարգիսը պահպանվել է մինչ օրս։ Տաճարը նշանակալի դեր է ունեցել Այվազովսկու կյանքում։ 1900 թվականին Այվազովսկուն հուղարկավորել են եկեղեցու Բաքում։ Հայերը թողել են իրենց մեծ հետքը Ղրիմի պատմության ու մշակույթի զարգացման վրա, ինչի մասին են վկայում Թեոդոսիայի, Սուդակի, Յալթայի, Հին Ղրիմի և Թերակղզու այլ վայրերում գտնվող տասնյակ հուշարձանները։ Թանգարանը հրավիրում է Ռուսաստանի հայկական եկեղեցիներին ծանոթանալ մինչև հունիսի 18-ը։ Անուշ Առաքելյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։